Բարև ձեզ, սիրելի հայ ժողովուրդ, տարիներ առաջ հայրս կյանքից հեռանալով ինձ և եղբորս ժառանգություն է թողել տան երկու մասը, այս մասը բաժին է հասել ինձ, որը ինչպես նկատում եք, այնքան էլ հարմարավետ չի բարվոք ապրելու համար, շատ հին վերանորոգում ունի և այն շատ փոքր է, ինչպես նկատում եք, երկու փոքրիկ սենյակ է և ես, կինս, մայրս և երկու երեխաներս չենք կարող այս փոքրիկ հատվածում ապրել։ Այս հատվածում մենք որոշել ենք մի փոքր ավելացնել տան մակերեսին, առայժմ դեռ ոչ մի գործողություն չենք կատարել, կիսավեր վիճակում է այս հատվածը, խնդրում ենք ձեր բոլորի աջակցությունը և օգնությունը, որպեսի կարողանանք այս նորոգումը ավարտին հասցնել և այսպես ասած, ինչպես հայ ժողովրդն ասում, գլխներից ծածկ ունենալ, խնդրում եմ բոլորի աջակցությունը, որպեսի կարողանանք այս ծրագիրը ավարտին հասցնել, շատ շնորհակալ կլինեմ, թեկուզ ամենանվազագույն չափով ձեր օգնությունը ցուցաբերեք, որպեսի այս նպատակը հասնի իր եզրահանգմանը, շատ շնորհակալ եմ բոլորիցդ, սպասում եմ բոլորիդ աջակցությանը։